Դիքրան, շատ շնորհակալ եմ, որ դուք կաք այսօր մեր տաղավարում, մեծ պատիվ է իմ համար ձեզ հետ զրուցելը։ Լարա ջան, ես ինձ համար մեծ փորձություն է, ես եւ ինձ համար մեծ պատիվ է եւ մեծ փորձություն է ստեղ լինելու համար, որտեւ ես նայել եմ իհարկե նախորդ թողարկումները եւ կարող եմ ասել, որ ես այնտենց բանով սրտաթրոփ եկել եմ ստեղ, որտեւ երբեք այնտենց չեմ մասնակցել նմանատիպ ինտերվյուին, որը շատ ավելի խորքային է եւ շատ ավելի հետաքրքիր է, շատ մեծ ակնկալիք ունեմ, որ մեզ մոտ ինչ որ բան կստացվի, վստահ եմ։ Ես վստահ եմ։ Բայց միաժամանակ նաեւ բան եմ բավական այնտենց շատ-շատ մերսի։ Դժվար պատրաստ։ Ոքե շնչված եմ։ Հիմա ես եմ ամաչում Դիքրան։ Ես ճիշտ ասած ուզում եմ ասել, որ ես հիշում եմ ձեզ ծանոթացա մոտ թիվը չեմ հիշում, բայց 12 կամ 14 կամ 15 տարի առաջ, երբ որ Apple-ի տնօրենն էիք, եւ իմ վրա մեծ տպավորություն թողած էիք, որտեւ շատ հետաքրքիր միտքեր էիք այն ժամանակ այդ կոնֆերանսի ժամանակ ներկայացնում, Apple-ի ժամանակ։ Հետո տեսա, որ բավական մեծ հաջողություններ ձեռք բերած եք, ունիք PhD տնտեսության, տնտեսագիտության մեջ, կարծեմ, եթե չեմ սխում, Academy of Science-ն, Bowman համալսարանով ուսանած եք, Polytechnic-ի, ինչ ասեմ, 50 տարվա մեջ ամենալավագույն ուսանողը եղած եք, ճիշտ եմ ասում, չէ, չեմ սխալվում։ Դեռ ոչ, ուրեմն, միևնույն ժամանակ, զանազան հոդվածներ, ակադեմիկական հոդվածներ հրատարակած եք, դա էլ արդեն ինձ համար մեծ, չեմ ասում զարմանք է, բայց հպարտություն է իմանալ, որ կան այսպիսի պրոֆեսիոնալ մեր երկրի մեջ։ Եվ միևնույն ժամանակ հիմա այս պայրությամբ Ամերիայի Management Advisory Service-ի ղեկավարն եք և partner։ Ինձ, ասենք գենսակրության մասին մարդը կարող է գարթալ ոչ մեկ տեղ, ցանկացած Google կամ ինչ-որ biography, բայց շատերը չեն իմանում Դիքրանը ով է մարդկայնորեն, ինչ է իրեն մղում, ինչ է իրեն խրախուսում։ Մի քիչ տվեք մեզ ինֆորմացիա Դիքրանի մասին։ Շատ ես դժվար է դրա մասին խոսելը, մարդ իրա մասին երևի ամբողջ կյանքում փորձում է հասկանալով, այն ինքը մեկա չի կարողանում այդ հարցին պատասխանել, դա իրականում ամենաբարդ խնդիրներից մեկն է, ու ասեմ, որ ինչքան ապրում եմ, այնքան հասկանում եմ, որ մարդը չգիտի ով է ինքը, որտեվ տարբեր իրավիճակներում ինքը այնպիսի դրսևորումներ է կարողանում ցուցաբերել, որոնք ինքը համարել են անսպասելի լինում եւ միշտ զարմանում։ Դա համար շատ դժվար հարց է ստալի, ով եմ ես, երևի հասարակ մարդ, որ ինչ-որ նպատակներ ունի, միջև հիմա հավատում եմ, որ ամեն մարդ ծնվում այս աշխարհ նրա համար, որ ինչ-որ բան փոխի դեպի լավը, եւ դա է մարդու էությունը, դա շարժում մարդկությունը առաջ։ Ես էլ եմ ուզում ինչ-որ բան փոխեմ իմ աշխարհից, վրա շուրջս մարդկանց, պրոյեկտներում, երկրում, հասարակությունում, տնտեսությունում շատ ոգևորվում եմ իմ կողքի մարդկանցով, իմ թիմով, այն մարդիկ, ովքեր իմ հետ աշխատել են, ու դա իմ մեծագույն հպարտությունն է, ու միջև հիմա ես, որ փորձում են հասկանալ ով եմ ես, ավելի շատ փորձում են հասկանալ ով է իմ հետ աշխատել։ Մեր ընկերության մեջ այնպես հանակ կա, հանակ են անում, որ մարդու հետ են ծանոթանում, երկու տարբերակ, մի հատ տղա ունենք, որ շատ մեծ բարեկամներ քանակ ունի, կամ այդ մարդը նոր մարդը, որը հայտնվում է, կամ ինքը այդ տղայի բարեկամն է, կամ իմ հետ է աշխատել նախկինը, որտեվ շատ-շատ մարդկանց հետ եմ աշխատել, և այդ մարդիկ հաջողության են հասել, որ ինձ շատ մեծ մոտիվացիա է տվել, և մինչև հիմա տալիս է, և ընթացիկ թիմն էլ միանց հաջողությունները ես փորձում եմ մաքսիմալի հասցնեմ, որտեվ դա ինձ ոգևորում է։ Հասարակ մարդ, ընտանիք, պապիկ եմ դարել, ունեմ թոռնիկ։ Իրոք չեմ հավատում, որ պապիկ դարել։ Պապիկ եմ դարել, թոռնիկ ունեմ, աղջիկ, Էման, որը ինձ համար շատ մեծ հետաքրքրություն է հիմա այդ նոր իրավիճակում, նոր կարգավիճակում ընկալել ինքդ քեզ, հասկանալ, որ արդեն մի հատ էլ սերունդ են կոմակնում, այդ էլ է շատ կարևոր։ Կարդում եմ, նկարում եմ, մեկ-մեկ նվագում եմ։ Նվագում եք, այո։ Դե նվագելը ոնց որ բան էր, նա կանխա մտածված էր, կանխա պլանավորված էր, որտեղ մամաս հայտնի դաշնակահար է եղել։ Իրինան։ Այո, Սետրակյան։ Իրինան։
Վաղուց եմ ահացել, բայց դե հասցրել եմ ես դպրոցը, երաշտական դպրոցը պարտադիր էր մեր իմ եղբոր կյանքում, դա տենց ա եղել, որ մենք գնացել ենք, այնպես որ դա էլ կա, տենց նորմալ մարդ եմ, հասարակ, ոչ մի ինչ-որ տենց բաներ չունեմ, տարբերություններ, բայց էմոցիոնալ եմ շատ. Ես դա ուզում եմ հասկանալ, ասում եք էմոցիոնալ, բայց չի թվում ինձ. Սենց ասեմ, կարողանում եմ կառավարել, դա վերջին 10 տարիների մեծ նվաճումներից մեկն է, որ կարողանում եմ կառավարել, բայց միջև հիմա էլ իմ թիմի հետ, ում հետ ես օր ամենօրյա աշխատանքի մեջ եմ, գիտեն, որ ես շատ էմոցիոնալ եմ ռեակցիաները։ Ես էմոցիոնալ լինելով։ Չեմ կարծում, որ վատ է, ու բոլորը գիտեն, որ ես կարող եմ շատ էմոցիոնալ ռեակցիա տամ, ու ուղիղ 15 րոպե հետո մոտենամ այդ մարդուն ու ներողություն խնդրեմ, որտեղ ասենք, թե ինչ-որ բարձր եմ, ինչ-որ բան ասել կամ ինչ-որ պահանջել եմ շատ բան, ինչ-որ բարձր տոնով, մեր իմ շրջապատի, իմ թիմի անդամները գիտեն, որ ես այդ իմաստով անկեղծ եմ։ Գրեվի էմոցիոնալությունը անկեղծության հետևանք է, կարծում եմ։ Այո, այո։ Եղ խոսելով այդ թեմայի շուրջ կշարունակենք, մի հատ հարց եւս, առաջնորդ, լավ առաջնորդ լինելը ինչ կնշանակեց ձեզ համար, ինչ արժեքներ կամ ինչ հատկանիշեր պետք է ունենա լավ առաջնորդման, իսկ ձեզ համար ինչ է, ինչ կնշանակի։ Լավ առաջնորդը իմ կարծիքով դա այն մարդն է, որը անկեղծ է եւ սիրում է ինչ որ ինքը անում է, դա ամենամեծ բանն է, հետապես եւ էմոցիոնալ է, ոնց որ արդեն անդրադառնալով անցյալ հարցի պատասխանին, կարծում եմ առաջնորդը մի քիչ տարբերվում է, ոչ թե մի քիչ, այլ շատ-շատ մեծ բանով տարբերվում է ղեկավարից, եւ դա իրականում մեծագույն տարբերություններ են, որտեւ ղեկավարի արդյունքը դա աշխատանքի հաջողությունն է։ Իմ կարծիքով առաջնորդ լինելու հաջողությունը դա այն մարդկանց, ում նկատմամբ դու պատասխանատվություն ունես, այդ մարդկանց հաջողությունն է, ոչ թե աշխատանքի։ Եվ տեղ է տարբերությունը, մի տեղում դու աշխատանքի հաջողության մասին ես, մյուս դեպքում մարդկանց հաջողության մասին ես, իսկ մարդկանց հաջողությունը բաղկացած է շատ էլեմենտներով, սկսած նրանից, որ մարդիկ պետքա կարողան նվիրվել եւ հավատալ քեզ, դա տենց հեշտ չի, մարդկանց շատ դժվար, շատ հեշտ է որոշ անգամ մոտեցնել քեզ, բայց շատ դժվար է հետո պահել այդ վստահությունը։ Ին Էքզյուպիտի մոտ կար չէ տենց բարեր, ասում է, եթե դու ինձ մոտեցրել ես, դու ուրեմն պատասխանատու ես ինձ համար, այդ մոտեցնելու եւ հետո պատասխան կրելու ֆենոմենը ինձ կարծիքով դա հենց այդ առաջնորդության ֆունդամենտալ կարևորությունն է։ Երկրորդը, իմ կարծիքով այդ պատասխանատվությունից հետո դու պետք է հնարավորություն տաս, եթե մարդիկ քեզ հավատացել են եւ դու պատասխանատու ես, իրանք պետք է մաքսիմալ էֆեկտիվ լինեն, բավարարված լինեն նրանով, ինչ որ իրանք անում են, եւ տեսնեն ապագա այդ ամեն ինչի մեջ։ Եվ ստեղ այդքան էլ կարևոր չի երևի, ուցես խարբան եմ ասում, չգիտեմ, աշխատանքի արդյունք։ Կարևորը այդ մարդկանց վստահությունը եւ դեպի ապագա իրանց անձնական նպատակահովացությունը։ Եթե իրենք կապում են քո հետ իրենց ապագայի նպատակները, նշանակում է, որ դու կարողացել ես ինչ որ բան փոխել, ինչ որ բան անել եւ առաջնորդ է դերևի այդ առաջնորդելու մեջ ես այդ ավելի գաղափարը կտեսնեմ։ Գուցե դա է պատճառը, որ այդքան մարդիկ ասում են, որ իմ հետ աշխատել են, այդ օրինակը դրա հետ է կապվում։ Մտածում եմ, օրինակ, եթե ունեմ ծեր նման առաջնորդ, ասենք հիմնարկի մեջ, բայց մնացած ղեկավարները կամ մնացած առաջնորդները, ասեմ ղեկավար ավելի պաշտոնի վերաբերյալ, նույնպես չեն աշխատում իրենց բաժնի կարգիներում մեջ կամ ասենք գենսապաժիներում մեջ, ինչպես անենք, որ օրինակ, որ ավելի ընդարձակ լինի այդ փիլիսոփայությունը, այդ քաղաքապարախոսությունը, ինչ պետք է արվի, որ մարդիկ ավելի ոչ թե ընդթորնագեն միայն, այլ հավատան։ Ստեղ ամեն ինչ գալիս է նրանից, որ առաջնորդի վրա որպես պատասխանատվություն դրած է նաև կարողանալ ինտեգրել այն մարդիկ, այն մարդկանց համար, ում նկատմամբ դու պատասխանատու ես, ում որ դու առաջնորդ ես, կարողանալ իրենց ինտեգրել նաև այն միջավայրը, որը ուցե եւ այդքան էլ այդպեսին չի եւ մեծ մասամբ այդպես էլ լինում է։ Եվ ստեղ շատ դժվար խնդիրներ են, եւ ես շատ մեծ քանակով սխալներ եմ թույլ տվել, հաջողության չեմ հասել, բայց ամենակարևորը, որ ես կարող
միշտ մտածել եմ, որ պետք է պահպանեմ, դա իմ գործընկերների եւ այն մարդկանց, ով ես պատասխանատու եմ, integrity-ն, վստահություն։ Վստահություն, անկեղծություն, ազնվություն։ Անկեղծությունը, որտեվ չկա տենց թեմա, որը չի կարելի խոսել։ Եթե քեզ վստահում են եւ դու անկեղծ ես, չկա խնդիր, որը դու կարող ես կարող անցնել։ Ասում եմ, ես շատ մեծ խնդիրներ եմ ունեցել, անհաջողություններ եմ ունեցել հենց այդ պատճառով, բայց ես միշտ կարողացել եմ, դա համար շատ շնորհակալ եմ նաև այն բոլոր մարդկանց, ում հետ աշխատել եմ, որպես գործընկեր, որպես իմ թիմակիցներ, որոնք միշտ այդ անկեղծությանը, վստահությանը արձագանքել են adekvat կերպ։ Ես կարծում եմ, ցանկացած մարդ, երբ որ իր դիմաց տեսնում է անկեղծ եւ վստահելի մարդ, չի դրժի, չի խախտի խաղի կանոնը, ինքն էլ է համապատասխան արձագանք տալիս եւ իմ բախտը բերել է, որ ես այդ մարդկանց հետ եմ աշխատում։ Լավ, եկեք մենք փոխենք մի քիչ թեման, քնանք մեր արմատներին, մեր ընտանիքան արմատներում։ Գրում եք շատ կարևոր անուն, Տիգրան Ջրբաշյան, ձեր մեծ հայրը։ Ավելի ճիշտ ուզում եմ ասել, որ փոլոր կողմից, համ մոր կողմից, համ հոր կողմից վանեցի եք, 100% վանեցի, ես չեմ գտնում այդպիսի հայ այլևս։ Խանութ կա, բայց ես մոտ 100% կա։ Հա, ծեր սերունդ, երրորդ սերունդ ասենք վերաբրող ցեղասպանության շատ քիչ կա, որ 100% այսպես ինչ-որ մի շրջանից են, թուք երկու կողմից վանեցի եք, եւ ուրեմն Տիգրան Ջրբաշյանը ծեր հոր Էդգար հայրն է, պապն է, ու ինքը 18 տարեկան էր, երբ որ ցեղասպանություն եղավ, եւ ընտանյոք մեծ մաս, այս մի մասը ընտանյոք տեղափոխվեցին Վանից դեպի Թիֆլիս, որից հետո ինքը, եթե չեմ սխալվում, եթե լավ հիշում եմ, ինքը Նուբար Փաշայով ինչեր Բողոս Նուբար Փաշայի ինչ որ ֆոնդով ստացավ ինչ որ գրտաթոշակ ու տեղափոխվեց Ֆրանսա, որտեղ ուսանեց ինքը իբրև geologist, կամ ինչպես կասեն հայերենով geologist, երկրաբան։ Երկրաբան Սորբոնում, ու այդտեղ ինքը ունեցել է պրոֆեսորներ Այնշտայն, Մարի Քուրի եւ այլն եւ այլն, ու ունեցել է շատ հնարավորություն, մեծ հնարավորություն, որ ավելի բարձր համբավ ունենա իր ոլորտի մեջ գիտնականորեն, կամ Ֆրանսա աշխատիլ, կամ Բերլին եւ Գերմանիա աշխատիլ, բայց որոշեց ինքը տեղափոխվի, վերադառնա Հայաստան։ Ինչ փաստադրեք հիմա իր ընթացքը։ Ինչ եղավ։ Ես մինչև հիմա այդ գաղտնիքը ինձ համար երևի կարևորագույն գաղտնիքներից մեկն է, ինչը բերեց իրեն Հայաստան, որտեվ նույն Փարիզում, Մարսելում կային ջրբաշաններ, որոնք մեր տողմից գաղթել էին դեպի այդ կողմ, եւ անգամ ընտանեկան միջավայրի պակասի խնդիր չկար, ինքը կարող էր մնալ Ֆրանսիայում եւ աշխատել, եւ ստացել էր երևի այդ ժամանակի ամենալավ երկրաբանական կրթությունը, որը հնարավոր էր ստանալ աշխարհում, Սորբոնայում, այդպիսի դասախոսներով, որոնց հետ հետո ինքը նամակագրական կապ ուներ, գրում էր նամակներ Էյնշտեյնի հետ։ Հա, ուներ կապ ինքը փաստում, իսկ այո, դասախոսները գրում էին իրան, շատ տպավորված էին եւ այլն, եւ մարդը թողում է այդ ամեն ինչը, գալիս է Հայաստան։ Ու մինչև հիմա չեք կարողանում ասել ինչ, ինչի համար Հայաստան վերադառնալ։ Չգիտեմ, ես այդ գաղտնիքը ինձ համար շատ կարեւոր է, որովհետեւ այդ բացատրումը ինչ որ մի զգացմունք կամ ինչ որ մի մոտիվացիա, որը այդ ժամանակ շատ-շատ հայերի բերեց Հայաստան, ամբողջ աշխարից բերեց Հայաստան։ Մենք խոսում ենք որ թվականը 24-ից 27 թվական, այդ ժամանակ 24 թվականին կար ինչ որ երևի պատկերացում, պարտավորություն ազգի նկատմամբ, շատ բարձր բաներ եմ ասում, ուզում եմ երևի ավելի շատ հավատալ, որ դա էր, կամ կարող է դա չէր, բայց այսօրվա իմ պատկերացումը դա ինչ որ պարտքն էր, որը մարդիկ ուզում էին տալ իրենց ազգի նկատմամբ, իրենց հասարակության նկատմամբ, որը իմ կարծիքով երևի թե այսօրվա օրից հետ նայելով շատ-շատ դժվար է պատկերացնել։ Եկավ ստեղ երկրաբանական համալսարանում ստեղծեց երկրաբանական ֆակուլտետը, իր անունով լսարան կա այսօր համալսարանում եւ այլն, արշավներ, հայտնագործություններ, ասում են, որ քարտեզների վրա նախկինում կար տենց սար, որի անունն էր Ջրբաշյան, հիմա փորձել եմ, չգիտեմ, չեմ գտել, տղայիս հետ բավական զբաղվել եմ սարեր գնալով եւ մագլցելով,
ալպինիզմով զբաղվել եմ, բայց չգտա տենց այդ ծարի գլուխը, բայց դե զբաղվում էր, ամուսնացավ, Երևանեցի, Էլբիս Կարասեֆերյանի հետ, Սաֆրասյանների ընտանիքի մի մասն է, այդ Կարասեֆերյան ազգանունը, տենց։ Ինչպես էր, կներեք։ Կարասեֆերյան։ Կարասեֆերյան։ Կարասեֆերյան Էլբիսի հետ երկու տղա ունեցավ, մեկը 30 թվականին պապաս էր, մյուսը հորեղբայրս էր, աշխատում էր, բավական մեծ հարգանք ուներ, այդ ժամանակ երկրաշարժ եղավ, եթե հիշում եք, ու չեք հիշում, լսել եք, Երևանի հայտնի երկրաշարժ եղավ և Տիգրանին որպես երկրաբան համարում էին, որ եթե ինքը տունն է, ուրեմն վտանգ չի սպառնում, եթե ինքը դուրս է գալի, ամբողջ Երևանը դուրս էր գալի փողոց, որտեվ կարծում էին, որ ինքը ավելի լավ գիտի, ինչ կլինի երկրաշարժը։ Հետ կապված 34-ին ծնվեց հորեղբայրս, իսկ 37 թվականին, երբ որ ինքը պատրաստվում էր, եկա Վարշավից, եկել էր տուն օգոստոսի վերջ, որ սեպտեմբերի 1-ին պապային տաներ դպրոց։ Ձեր հորը, Էդգարին։ Էդգար Ջերբաշյանին, 31-ից մեկի գիշերը իրան ձերբակալեցին, համարելով, որ ինքը ֆրանսիական շպիոն է, հետո երկար տարիներ պարզ չէր այդ բախտը, իմ պապաս պատմում էր, որ իրան գնում էին երկաթգծի Կահիրան, ուման էին գալի, այն ժամանակ ասում այդ, ում որ գուլագ էին տարել, փայտերի վրա անուններն էին գրում, որ իմանան, որ ողջ են, ու պապան պատմում էր, որ տատիկի հետ ու եղբոր հետ գնում էին այդ փայտերի վրա ման էին գալի Տիգրանի անունը, որտեղ չգիտեին ողջ է թե մահացած է թե չէ։ Հետո 53 թվին հայտնեցին, որ իրան մեկ ամիս պահել են բանտում ու գնդակահարել են Չարենցի հետ նույն օրը։ Չարենցի ժամանակ։ Միասին։ Միասին, այո, նույն պատի տակ են։ Այսինքն 20 տարի ման եք գալիս, չեք իմանում։ Ну 20 ավելի, հա, մոտավորապես 20, մոտավորապես 20 տարի ման են եկել։ Բայց հետո հայտնվում որ որտեղ եղել են լուրեր, հա, ինչ որ մարդիկ եկել են, ասել են Տիգրանին տեսել են Սիբիրում։ Հետո տենց ինչ որ, հա, ինչ որ տենց մութ պատմություններ են եղել, 53 թվականին պարզվել է, որ իրան գնդակահարել են։ Ինքը Աղասի Խանջյանի դասատուն էր եղել Թիֆլիսում եւ ընկերացել էին իրար հետ։ Կա տարբերակներ, ասում են, որ մեծ մեծ իմաստով Աղասի Խանջյանի հետ կապված, ոնց որ եւ որպես Աղասի Խանջյանին մոտիկ մարդկանցից մեկը, իրան դրա համար են նաեւ ոչ միայն որպես ֆրանսիական շպիոնի։ Այն ժամանակ այդ թվականներին ինչպես ծեր մեծ հայրը, նույնպես ուրիշ հայր այսպես անհայտ չեն իմանում ինչ եղավ, և ինչ համար ես այս պատմությունը սիրում եմ, որտև ուրիշ հետաքրիր դրվակ է, այդ դրվակ չայլ իրականություն, որ ձեր մեծ մայրը Էլբիս, Տիգրան Ջերբաշյանի գինը, ինքը արդեն շատ փոքր տարիքին, բանը, այսինքն գործնցնում է իր ամուսինը, երկու փոքր տղա, մեկը 6 տարեկան, մյուսը 1 տարեկան, 6 տարեկան ձեր հայրը, ու առանցին ինքը կմեծացնի այս երկու տղաները, ելնելով որ ինքը կարծեմ քիթնան է ինքը, չէ՞, ինչ որ բայոլոգի թասադու պրոֆեսոր, քիթնական, այսինքն ինքը հաճախ բժշկական համալսարանում էր աշխատում, բայոլոգի կաֆեդրայում պրոֆեսոր էր, շատ լավ հիշում եմ, որ փոքր ժամանակ գնում էին այնտեղ եւ այդ կենթանիների, բաների, բակտերիաների, ամիոբաների տեսնում, մեծ մասը այն տարիքի ավարտածները, այդ խոսքը գնում է մոտավորապես մի 30-40 տարի բժշկական ավարտածները բոլորը գիտեին Էլբիս, Էլբիս Տիգրանի Կարասեֆերյանին, շատ բաներ, պինդ կիներ, որտեվ դա երկու տղա մեծացնել, այն էլ այն ժամանակ մենակ է, այն ժամանակ երբ որ իրան իրանք ինքը համարվում էր ազգի թշնամի գին, իսկ տղաները համարվում էին ազգի թշնամի երեխաներ, դժվար էր իհարկե, իրանց տնից հանեցին, որտեղ ապրում էին, իրանք ապրում էին այն Արմեներգոյի շենքի հետևը, կամ հատ տենց բան վարդագույն շենք, որը կոչվում էր պրոֆեսորների շենք, այդ շենքում էին ապրում, այդ շենքից իրանց հանել էին, իրանք երկար տարիներ ապրում էին տենց բանով, մեկ պադվալի նման տեղ նկուղում էին ապրում, ինքը դա համար տենց պինդ էր, ինձ էր իհարկե ամենաշատը սիրում, որտեղ դե առաջի թորնիկն եք, չէ՝ Տիգրան Ջերբաշյան անունով, ես մեծ բաներ ունեի,
Բայց ինքդ նաև շատ բան գիներ։ Ներքին արիստոկրատիզմի նման բան ուներ մեջը, շատ սեղանին դրված բոլոր։ Ինչպես պետք է նստի, ով որտեղ, ինչպես պետք է ուտեն, հա։ Այո, բոլորը ուտելու ժամանակ պետք է բոլորի աստեղեր ունեին, այնտեղ։ Պահպանողականեր ինքը։ Շատ, շատ։ Շատ պահպանողականեր, բայց շատ ազնիվ էր, շատ վստահ էր իր ճշտության մեջ եւ իր ամուսնու անմեղության մեջ եւ իր տղաներով էր հպարտանում։ Իհարկե։ Ինձ էլ համարում էր, որ ես Տիգրանի ռեինկարնացիան եմ։ Մեծ ճնշում ցես համարի, իհարկե, մեծանալուց։ Մենք անդադարնանք կատարում, ես ուզում եմ ավելի ճիշտն ասած, այդ չհասած ցերամունի հետ կապված, նաև հուշել, որ ցեր մոր կողմ, ցեր մայրն էլ իհարկե, դուք 14 տարեկան էիք, ցեր մայրը լավ նշանակ որ թաշնակարա, բան, պիանիստ, կոնսերտ պիանիստ ինքը, իր պապունչն արդեն բավականին ծանր ու ցավալի է, բայց միևնույն ժամանակ իր հայրը Վարպետ Մարգար Սետրակյան, որ ահա վասիկ ուրիշ պատմություն, որտեղ եղերնից ինքը 6 տարեկան է, այս Մարգար Սետրակյանը ճանաչված հեղինակ մեր հայկական քոնյակի, ու ծեր պապը 6 տարեկանին որ միակ փանը, որ ունի իր հետ Սուրբ Քիրքն է, և ինքը կա հաճողի առանցին ուսանիլ, սովորել ու հայտնի քոնյակի հեղինակ լինել։ Այս ինչ հսկա պատմություններ ունեք, թե մոր, թե հոր կողմից։ Հա, գրում եք այսպիսի ժառանգություն, ի՞նչ կնշանակի ձեզ համար։ Ի՞նչ իմաստ ունեցել է ձեզ համար։ Համար Սեթրակյանի թոր լինելը, համար Ջրբաշյանի։ Վարպետ Մարգարը իհարկե ուրիշ պատմություն է, և ինքը իր պատմությունը մարդու, որը self-made professional and success. Բաներ ինքը իրան, եւ ասեմ դες, որ այդ self-made-ը շատ հետաքրքիր է, որ ինքը նաեւ արտահայտվել է ոչ միայն անձնակ անձի մակարդակով, եթե տեղյակ եք, այլ նաեւ մեր կոնյակի որպիսության մեջ։ Ինքը քանի որ self-made էր, ինքը չգիտեր կոնյակի արտադրության մանրամասները ֆրանսիական, եւ դրա համար ինքը սեփական հայտնություններով է ստեղծել հայկական կոնյակը, եւ այսինքն չի ընդօրինակած ֆրանսական մեթոդները, որը չգիտեր, հա, որը չկար, ինքնա սովորել, ինքնա ստեղծել, չնայած կոնյակը գոյություն ունեցել է եւ այլն, բայց ինքը քանի որ չի իմացել, արդյունքում ստացվել է այնպես, որ հայկական կոնյակը իրականում technologically wise լուրջ տարբերություն ունի ֆրանսիական կոնյակներից, եւ հետագայում, որ իրան տենց ճանաչեցին աշխարհով մեկ, Churchill, Armstrong, բոլոր անձերը, Churchill-ը, Armstrong-ը նաեւ ֆրանսիական կոնյակագործները, որոնք իրան համարեցին, ոնց են ասում, դա իրան համարեցին բանի դեգուստացիայի ռիցեր տվեցին, հա, ռիցերի ասպետ, ասպետ, այսպես մի հատ մեծ մեդալ կար, մենք որ փոքր էի, խաղում էի այդ մեդալով, ասենց բան կախում էին վզից այդ մեդալը, դա ֆրանսիացիներն էին տվել, որտեվ իր տեխնոլոգիան, որը ինքը ստեղծել էր, հենց այդ self-made-ի հետևանքն էր, որ ինքը չէր ընդօրինակել, եւ իրականում մեր կոնյակների շատ սպეციფიկ բաներ կան տեխնոլոգիայի մեջ, որոնք թույլ են տալի մեր կոնյակները կտրուկ տարբերվեն ֆրանսիականից։ Մենք ի տարբերություն շատ աշխարհի տեղեր, որտեղ կախաղող, որտեղ ստեղծում են կոնյակներ, կոնյակի նման, կոնյակը իհարկե ավելի շատ տարածքային destination, geographic destination, բայց այնտեղ բոլոր տեղերում այդ կոնյակի ստեղծման process-ը շատ ավելի ստանդարտացված է եւ շատ մոտիկացված է ֆրանսիականին։ Հայկական կոնյակագործությունը ի սկզբանե ֆունդամենտալ հենց այդ self-made-ի պատճառով ինքն է շատ յուրօրինակ եւ յուրահատուկ է, եւ դա երևի մեզ տարբերում է, եւ միջի հիմա տենց էլ կա, ինքը տենց այդ արքի շատ կյանք է ապրել իհարկե, եւ շատ ճանաչված մարդ է, շատ տարբեր է, ասենք Տիգրան Ջրբաշյանը, որ այս հոր կողմեն ունենք շատ հարուստ, ասենք ակադեմիկներ են հիմնական, ու այստեղ որ որբ մեծացած 6 տարեկան չունի ոչ մի հարազատ, self-made ինքնուս ու ինքը այսպիսի հաջողություն, ի՞նչ է դվել ձեզ այս պատմությունները, ի՞նչ եք վերցրել կամ… Բեր, մեծ։ Ինչի՞։ Գիտեք, երբ որ ես փոքր էի, դպրոցում էի և այլն,
Իմ հիմնական մեծագույն ճնշումը միշտ եղել է դա, որ ես չի կարելի ամոթա, որտեվ դու ինչ ազգանուն ես կրում, քո պապը ով է, մյուս կողմից ես Մարկարն ով է եւ այլն, ու դու միշտ այդ պատասխանատվությունն էիր զգում, որ դու այդպես մեծ անունների հետ առնչություն ունեցող ես, ու շատ-շատ բաներում զսպում էիր քեզ, միշտ այդ բեր քո վրա էր, այդ ուսերի տեր նստած, ու դու այդ բեր հատանում էիր, մտածում էիր, որ այ այս որ անեմ, բա ոնց կմտածեմ, բա որ սենց անեմ, բա ինչ կլինի եւ այլն, այդ բեր էր, ու հիմ ես միչեվ հիմա էլ տենց մեծ պատասխանատվություն եւ մեծ պարտավորություն եմ զգում այդ անունների հետ, որովհետեւ այդ անունները իմ արմատներն են, եւ ես միշտ նայում եմ հետ, ասում եմ, կարող ես չոր բան սխալ եմ անում, կամ արժանի եմ արդյոք, կամ արժե։ Այդ խնդիր է, այդ է մեծ խնդիրը, որտեղ միշտ դու փորձում ես քեզ համատել իրանց հետ, միշտ չի, որ շատ դրական ես։ Բայց Տիգրան, դուք էլ ցեր հաջողությունները ունեցել եք։ Միանշանակ չեմ զղջում, չեմ ասում, որ չեմ ունեցել, եւ չեմ կարծում, որ հլելի եմ ունենալու։ Այո, ասեմ ձեզ, դա չի, որ ես պատրաստվում եմ հլի հաջողությունները կան, եւ լիքը գործ ենք անում հիմա, եւ կարեւորում եմ այդ գործը այսօր, ինչ որ ես անում եմ իրականում, այո, բայց գիտեք ինչ, այդ մարդկանց մեջ կար, ուցե իմ մեջ էլ կա, հələ որ չգիտեմ, հələ որ արջևում է, բայց այդ մեջ մեծագույն հավատ կար, ուցե դա էլ այն անցել ինձ, հավատ կար ու սեր կար նրա նկատմամբ, ինչ որ իրանք անում են եւ ինչի համար են անում։ Ինչ է դա իմաստը։ Իրանք ունեին ինչ-որ միսիա, ամեն մեկ, առաքելություն ունեին, առաքելություն, իրանք ինչ-որ մի բանի համար էին ծնվել, եւ իրանք շատ շուտ հասկացել էին ինչի համար են ծնվել, եւ այդ առաքելության նույն մարգարի կոնյակով զբաղվել եւ կոնյակագործություն անել, եւ հետո երկար տարիներ նվիրելը այդ ամեն ինչին եւ ոգեորվել ամեն մի հաջողությունից, իսկ ինքը շատ ոգեորվում էր եւ շատ անկախ մարդ էր, իրան միշտ ամբողջ սովետական համակարգը չնայած իրան շատ մեծարել ան, բայց միշտ ինքը եղել է այն մարդը, որը միշտ կարողացել է օրինակ մտնել Կենտկոմի առաջին քարտուղարի մոտ, դուրս շփել, ասել, որ սենց պետքա լինի, եւ բոլորը վախենում էին դրանից, որտեվ շատ լավ հիշում էին դեպքեր, երբ որ իր կյանքով հետաքրքրվել էր Ստալինը, Միկոյանը, այդպիսի մարդիկ, որոնք եւ դրանից վախենում էին, իսկ ինքը շատ վստահ իր առաքելություններ անում, իսկ իր առաքելություններ հայկական կոնյակը պետքա դառնա համար առաջին աշխարհում, եւ միջազգայինորեն պետք է ինքը համապատասխանա, ինքը իր համար դա ամենամեծ արժեքներ, երկրորդ իր համար արժեքներ, որ ինքը փորձում էր հայկական կոնյակի միջոցով սկզբնական փուլում, երբ որ ինքը դեռ նոր էր սկսում, ստեղծվեցին այն կոնյակները, որոնք անուն չունեին, ավելի ճիշտ անունը չէր արտահայտում իմաստային, ինքը եղավ էր մարդը, որը պահանջեց, որ անունները լինեն հայկական քաղաքների Դվին, Դվին, Անի, Նայիրի, այո, Նայիրի պատմությունն է շատ լավը, որ պատկերացնենք ինչ էր Մարկարը նույնպես Նայիրի ժամանակ, ինքը Նայիրի անունը պետքա լիներ Վասպուրական, ինքը երազում էր այդ անունի մասին, դրել էր անվասպուրական, դիզայն արել էր, ամեն ինչ պատրաստել էր, եւ պետք է հաստատվեր, եւ իրան կանչեցին Կենտկոմ, ասացին, որ չի ստացվի Վասպուրական, որտեղ դա լրիվ արևմտյան Հայաստանը եւ այլ եւ այլն, ու այդ բյուրոյի նիստ էր Կենտկոմ, պատկերացնու եք, կոմունիստակ դուք չեք պատկերացնի, որտեղ ստեղ չեք ապրել, բայց բյուրոյի նիստը դա, ինչ ասեմ, ոնց որ այսօրվա օրով ազգային անվտանգության խորհրդի նիստի ժամանակ իրանք անչում են, ասում են, որ Վասպուրական չի լինելու, պետք է դնես Նայիրի, որտեղ չեն հաստատի եւ դա ցենզուրայի խնդիր է եւ այլ եւ այլ, պատկերացրեք, ազգային խորհրդի անվտանգության խորհրդի նիստ այն ժամանակ կոչվում էր Կենտկոմի բյուրո, ինքը կանգնում է, երկում է դլեյաման, ես ո՞վ պատմեց ես այս դի բոլոր, դա շատ մարդիկ գիտեն, բոլորը գիտեն, բոլորը գիտեն, որտեղ ոչ ոք իր կյանքում բյուրոյենիստին չի երկել, չէ, ոչ թե դլեյաման, ընդհանրապես երկել, ինքը երկում է դլեյաման, դուրը այնպես է խփում, որ մանեն է լինում, ջարդվում է դուրը, դուրս է գալի տեղից եւ գնում է, ընդունում է, որ Վասպուրական չի, ասում է, որ պետք է Նայիրի լինի, ինքը համարում է իր գլուխգործոցը Նայիրին, Նայիրի կոնյակը դա իր համար
համարվում էր գլուխգործոց, որտեղ ինքը կյանք էր դրել, դա վասպուրականն էր, դա իր երազած երկիրն էր, ինքը շատ էր ապրում Արևմտյան Հայաստանում. Հետո, որ ինքը մահացավ, իր աշակերտները բաց թողեցին վասպուրական կոնյակը և նվիրեցին այդ կոնյակի, հիշատակ արդեն ժամանակները փոխվել էր, Կենտկոմի քարտուղարն էր փոխվել, բյուրոն էր փոխվել և վասպուրական կոնյակը նվիրեցին իր հիշատակին և վասպուրականի հետևը գրված էր, որը դա հիշատակ մարգարի, որը երազում էր անվանումը կոչել վասպուրական։ Այդ անունները ինքը ստեղծեց, այդ իր առաքելությունները, ինքը ուզում էր աշխարհին ասել, որ այդ քաղաքները կան, այդ քաղաքները մերն են, Դվին, Անի, Արտաշատ, այդ բոլոր քաղաքների անունները։ Ինքը իր առաքելությունն էր անում և կարծում եմ այդ առաքելությունը, դե Տիգրանի առաքելությունը ակնհայտ էր, այդ Տիգրանին չթողեցին ինքանի են ինչ որ ուզում էր։ Ինչ հետաքրքիրը, չթողեցին Տիգրանին, բայց օրինակ ահա Վասիկ self-made mart, ինքը ինչպես կարողացավ զարգանալ ու այդտեղ ինքը հրճակը ստացավ։ Ես խոսում եմ Մարգար Սեդրակյանի մասին։ Գիտեք, կարծում եմ, որ Մարգար Սեդրակյանը ավելի այն համակարգի ներքո ինքը ավելի ընկալելի էր կոմունիստական ուսակցության համար։ Խնդիր էր, պրոբլեմ էր, եթե գիտեք, իրան աքսորել էին, գնացել էր այս երկրից եւ այլն, որտեվ այն ավետարանը, որ ինքը բերել էր իր հետ, կթել էին իր մոտ, և դա համարվում էր մեծագույն հանցագործություն, որ դու ավետարան ունես քո մոտ։ Բայց 6 տարեկան է, ինչ պիտի անի։ Չէ, 6 տարեկան ու ժամանակ չէ, որ չէին կթել, այլ հետագա կյանքի ընթացքում, երբ որ կթել էին, բայց նույնտեղ Չերչիլ Ստալին այդ պրոցեսը իրականացավ, օգնեց, որ ինքը վերադառնա հետ, իր տունն էլ տվեցին այդ ժամանակ, որտեղ պահանջներից մեկը էր, որ ինքա 7-8 հոգով ապրում էին մի սենյակ բնակարանում։ Տիգրան, ինչ արժեք զգում եք ստացել եք և ինչ է ձեր առաքելությունը։ Մենք գիտենք իրանց առաքելությունները ինչ են եղած են, ինչ եք դուք ուզում անել։ Ինչ ուզում եք, օրինակ, այդ հեղինակություն ունենալ, թե երեխաների համար, թե հաջորդ սերունդների համար։ Դե առաջի դեմ, որ իրականում այն ինչ որ են արժեք, որ ստացել են, որ ինչ որ բան կա կյանքում, որի համար իմաստ ունի ապրել։ Այդ ժառանգությունը ստացել։ Ինչ կնշանակ է դա, ո՞նց կարա մարդը իմանալ իմաստը ինչ է։ Ապրելու։ Ապրելու։ Դու դա չես իմանում, դու դա զգում ես։ Դա ենթագիտակ ծորեն է գալիս քո մեջ, որտեղ դու հասկանում ես, որ ինչ որ բան կա, որը ավելի շատ սենց այն ինչ որ դու այսօր անում ես, եթե դու սիրում ես եւ անկեղծ ես այն ինչ որ դու անում ես, դա դառնում է այն իմաստը, ինչի համար դու ապրում ես քո ընտանիքը, քո փոք։ Այդ առաքելության գաղափարը ինքը այդ ժառանգությունը, որ ես ստացել եմ, եւ կարծում եմ դա ամենակարևորն է։ Ինքը ժամանակին բեր էր, երբ որ փորձում էիր հասկանալ, ինչ ես անում, ինչի համար ես անում, այդտենց երիտասարդությունը հենց դրա մասին է, երբ որ դու փորձում ես դա հասկանաս, հետո կամաց-կամաց տեղն է ընկնում ամեն ինչ, դու հասկանում ես, որ այդ առաքելության համար է։ Երկրորդը այն, որ իրանցից եկել է մի հատ գաղափար, որ ամեն ինչ հնարավոր է։ Ես մինչև հիմա վստահ եմ, որ ցանկացած ով ասեց ես, այ Իրինան է որ ասեց, ծեր մայրը, չէ՞։ Մայրս չասեց, մայրս ապրեց, օրինակ ցույց տվեց, ու շատ օրինակ դա շատ անձնական է, բայց գուցե այսօրվա խոսակցությունը այդպես փախնա, որ ասվի։ Քաղցկեղ էր մամայի մոտ երկար տարիներ, հիվանդ էր ու արդեն պարկած էր, ինքը բավական հայտնի դաշնակահար էր, եւ արդեն պարկած վիճակում հնդրեց, որ առ կոնցերտը կազմակերպի իր մենահամերգը։ Մենահամերգը արվեց կամերային տանը երաժշտության։ Ինքը շատ հայտնի էր Շոպենի կատարումներով եւ Բեթհովենի, որ մինչեւ այս սիրում եմ դրա համար կլասիկ երաժշտ։ Ես մեծացել եմ Շոպենի տակ, ես ու իմ եղբայրս քնում էինք Շոպենի Պոլոնեզով, վալսերով, պրելյուդիաներով, եթե հիմնական իրա պարապելու ժամը գալիս էր, երբ որ ինքը մեզ պարկացնում էր, մենք էլ դրա տակ սովորել էինք արդեն։ Ու ինքը խնդրեց այդ մենահամերգը, անկողնուց եկացավ, գնաց, հայրս իրեն պապան ձեռը բռնած բերեց բեմի վրա ու նվագեց այդ կոնցերտը, դահլիճը լիքներ, որտեվ
կարծում եմ մեծ մասը եկել էր ոչ այնքան այդ համերգի, ինչքան որ չէին հավատում, որ անգողնային քաղցկեղով մեկը ոտքի էլ է եւ ինքը համերգ։ Այդ նկարները կան իրա, ես զգում եմ, որ ինքը հիվանդ է, բայց ինքը այնտենց փայլուն շոր ուներ, բան երկար այնտենց բան է կոնցերտնել, այնտենց շորով նվագեց, ատան, հետո այնտենց ծաղիկներ, մեծ ծափահարություններ, հետո եկանք տուն, ասեց ինչի համար էր էլի, ասաց ասում է, որ դու իմանաք, ինձ ու ախպորս ասեց, որ դուք իմանաք, որ ամեն ինչ հնարավոր է, անկարելի բան չկա, ու դա այնտենց դասա դարել ինձ, ու ես էլ եմ այնտենց ասում եւ այն մարդկանց, ում հետ աշխատում եմ, ում հետ գնում եմ առաջ, չկա այնտենց բան, որ անկարելի է, ամեն ինչ հնարավոր է, պետք է շատ ուզես, եթե դու ուզում ես եւ անկեղծ ուզում ես, ոչ թե ձև ես անում, որ դու ուզում ես, այ երկանում դու ուզում ես, դա հնարավոր է։ Ես այսօր վստահություն ունեմ, որ ես կարող եմ ամեն ինչ։ Այդ գուցե մեծամտություն է։ Գուցե գերագնահատում է մարդու հնարավորությունները, բայց ես կարծում եմ ամեն ինչ հնարավոր է եւ այդ ամեն ինչ հնարավոր է եւ առաքելությունը իրար հետ որ դնում ես իրար վրա, ստացվում է շատ երևի բան, բարդ։ Ուրեմն հիմա քալով այդ ամեն ինչ հնարավոր է եւ կարելի է եւ առաքելությունը միասնացնեցինք, հասնում ենք մի երկիր, որ 2020 թվականի մեծ աղետ է անցնում, մեծ ցնցում հավաքական, ու ապրում ենք այս վերջին երկու տարիները անընդհատ մտահոգված, շատերը հուսահատված, թուք ունեիք հնարավորություն թողել այս երկիրը լքել ու քնալ, ունեք այդ հնարավորություն, որ դու ունեք շատ մեծ, ասենք, համբավ ձեր աշխատանքի մեջ, ձեր ոլորտի մեջ, շարունակում եք ոչ միայն այդ ձեր գործը ամերիայում, այլ նաև ուզում եմ շեշտել քիտության հետ կապված բավական աշխատանք եք տանում, որ օգնեք այս երկիրն քննաթեպի science-based economy, կարող եք քնալ, ինչու որոշեցիք մնալ եւ ինչ կարա, եթե ես մեկն եմ, որ հուսահատված եմ եւ չեմ տեսնում աբական ինչ կարելի մեր երկրում մեր ասկի հետ կապված, ինչ կարաք ինձ ասել, որ մխի թարեք եւ չեմ խրախուսեք, որ մնամ։ Դե սկսեմ ստեղից, որ ես մեր փոքրիկ մասից, տոհմի, մեր տոհմը մեծ է, ասեմ, որ բոլոր ջերմաշարները իրար բարեկամ են, մեծ տոհմի մասեր են կազմում, դե իհարկե փոքրիկ թևերով տղաս ինձ վերջերս այդպես բանա գենեալոգիչսկի ծառն է սարքել, այդպես մոտավորապես մոտ 500 հոգի մարդ է այդտեղ, մոտավորապես 14-րդ դարից, եթե 15-րդ դարից գնացել է, փորփրել է, շատ հետաքրքիր պատմություններ է գտել, ինքը հետաքրված է, այդպես չգիտեմ ինչ որտեղից է գալի։ Չեսանից։ Գուցե, ես, բայց միաժամանակ այսօրվա մեր փոքր ընտանիքից ես մենակ եմ։ Հայաստանում։ Այո։ Չկա ուրիշ ջերմաշան Հայաստանի մեջ։ Չէ, ես բայց մեր փոքր մասից, որը ընտանիքից օրեղբորս եւ պապայից։ Ողջ մնացած արդեն մնացել է միայն ծեր օրեղբայրը, մնացած արդեն բոլորը մահացել են։ Մեծերը, այո։ Մեծերը, չէ, իմ հարազատ եղբայրը, իմ քազնը, գուզինները, իրանց երեխաները, իրանց ամուսինները ոչ ոք ստեղ չեն։ Բոլորը միացյալ նահանգներում են, ոնտեղ են ապրում եւ ամեն անգամ հեռախոսային խոսակցությունը սկսում են նրանից, դե ես երբես գալի։ Շատ եմ եղել, շատ եմ ճամփորդել, այդ մեծ հնարավորություններ ունեցել եմ ճամփորդելու եւ այլն։ Երկու գաղափար կա, որ ինձ ես ինչի ինձ հերվից եկա, որ բարձ լինի, որ այդ գաղափարները շատ ավելի խորքային են, քան թե այսօրվա մեր իրավիճակը։ Առաջին գաղափարը նա է, որ ես պարտավոր եմ իմ արմատները չկտրել։ Ես չեմ կարող դավաճանել այն մարդկանց, ովքեր եկել են արմատներով փոխանցել են ինձ, ես չեմ կարող դավաճանել այդ մարդկանց վստահությունը։ Ինձ ոչ ոք չի ասել, այ դու պետք է մնաս այդտեղ։ Հա, մատով թափ չեն դվել, այսպես է։ Բայց զգում եք, որ դա ծեր բարդականությունն է, պետք է գրեք այդ բարդականությունը։ Այո, ես կարծում եմ, որ դա կարևոր է, որովհետև Տիգրանը եկել է ու մնացել է, Մարկարը նվիրել է այս երկրին ամենահիրա կարևոր առաքելությունը արել է այս երկրի համար, ես չեմ այն մարդը, որը պետքա դուրը փակի մեր
թողմի ապագայի այս երկրում, եւ դա համար ես կարծում եմ, որ սա առաջինն է։ Երկրորդը, իմ խորին համոզմամբ, չկա այլ տեղ աշխարհում, իսկ ես շատ տեղ եմ եղել, ես Աֆրիկայից սկսած, արաբական աշխարհով, Ամերիկայից դե Եվրոպան, բարձր Ռուսաստանից սովորելուց, ամենտեղ գրեթե եղել եմ։ Ну, ցենց ասեմ, մեր տարբեր տեղեր եմ եղել, հավ չասեմ ամենտեղ։ Ոչ մի տեղ ես տենց լավ չեմ զգում ինձ։ Անգամ այս հուսահատ եւ շատ ծանր միջավայրում, որ այսօր ձևավորվելա, անգամ այդ պայմաններում ես այդքան լավ ինձ չեմ զգում։ Այս հողը սնում է։ Սա ուրիշ տեղ է։ Սա ստեղ է։ Ես զգում եմ, որ ես այն տեղը։ Ուրիշ տեղ ես չկամ։ Ուրիշ հողի մեջ կարելի է էլի մնալ, կարելի է էլի ապրել, բայց դու ուրիշ ծառ ես։ Ծառը մենակ չի որոշվում իր տեսակով։ Նույն ծառը տեղափոխի մի հողից դեպի մյուս հող, կմեռնի։ Կարող է մեռնի, բայց կարող է մեծանա, բայց կմեծանա ուրիշ ծառ։ Այդ ծառը չի լինի, որը ստեղ կլինի։ Ստեղ այդ արմատների հետ մեր կապն է։ Մեր կապն է, երբ որ դու հասկանում ես, որ անցնում ես փողոցով, երբ որ հասկանում ես, որ այս վարդագույն շենքում, այդ չեմ մոռանա, տենց դեպքերի առիթով, այդ նույն բնակարանում ապրում էր մի շատ ծանոթ մարդ, իմ հետ ծանոթ, ու մի անգամ պապան խնդրեց, որ գնանք այդ տունը, ու որ մտավ, սկսեց լաց լինել, արդեն մեծ էր, պապան, այո, որտեղ այդ այն տունն էր, որտեղ ինքը 6 տարի ապրել, որտեղից տարել են իր հորը, ու հետո մտեցավ այդ դռան կողքից, այնտեղ ցույց տվեց, որ իր պապան բանը, իր բոյը չափելու դանակով գծվածներ էր, ասում էր, այտես էս ես եմ եղեստը, դու չես ունենալու դա, այդ իմ, ես հիմա չեմ որ կարող այդ տանը տունը մտնել, այդ տունը չկա, բայց դու գիտես, որ այդ տանը, որ կողքով դու անցնում ես, այդ տանը, այդ պատը, այդ փայտը կա, որտեղ այդ գծերը կան, որտեղ ուրիշտեղ դու պետք գտնես դա, որտեղ ալինելու այդ կապը քո սերունդների հետ, ցավոք սրտի դա բանը չի, վասպուրականում ես օրինակ ինչ չեմ կարում ստիպել գնալ վան, շատ եմ եղել Ստամբուլում, Թուրքիայի մասին է խոսք, դե վան, եթե այդպես ինչ-որ ունեք պապենական հողամաս, չէ՞ գնալ, ունենք իմ Ֆրանսիայի իմ հորեղբայրս գնաց այնտեղ ճամփորդության, իմ Փարիզի մեր ջրբաշանների ներկայացուցիչը գնացել է այնտեղ, գտել է բաներ, ինչ որ բաներ, ես ինչ չեմ կարող ստիպեմ գնամ այնտեղ, որտեղ իմ վախը նայա, որ ես այնտեղ այդ բաները, այդ փայտի, այդ դռան կողքի այդ փայտի բանը չկա, ես չեմ կարող կապեմ ինձ դրա հետ, ստեղ ես կարող եմ, ստեղ ես այդ տուննա, մյուս տուննա, այս փողոցնա, այն փողոցնա, մեծերն են, որոնք հիշում են իմ պապիկին, ու այդ ես էլ եմ ստեղ մեծացել, ու ես կարծում եմ, որ այդ երբ որ ծառը կտրում ես արմատից, ինքը չորանում է ու չի ստացվի ուրիշ տեղ, ես դա համար չեմ գնում, երկու պատճառ կա, մեկը իրանց տեղ լինելը եւ իրանց պարտավորությունը իրանց նկատմամբ, եւ երկրորդը այդ ծառը չի դնում կտրել, դա համար ես կարծում եմ, որ մենք ալընտրանք չունենք, մենք պետք է այս երկիրը շենացնենք, մենք պետք է այս երկիրը սարքենք հանուն մեր ապագայի, հանուն մեր երեխաների, որտեղ գիտեք ինչ կա, ամ բոլոր դժվարությունները եւ ոնց որ ասում եմ հաղթահարելի են, ամեն ինչն էլ հնարավոր է հաղթահարել, բայց ես չեմ ուզենա, որ իմ տղան դառնա առանց արմատի ծառ, կարող է ինքը ապրի ուրիշտեղ, կարող է ինքը գնա ուրիշտեղ, բայց ինքը միշտ կիմանա մի տեղ, որտեղ ինքը կգա եւ կտեսնի այդ դռան կողքի այդ փայտը, որտեղ իր բույնն են չափել, սիմվոլիզմ է իհարկե, հիմա չենք չափում տենց, բայց ինքը կիմանա, որ կա տեղ, որտեղ իր արմատներն են, իսկ եթե ես էլ գնամ ստեղից, էլ արմատ չի մնա։ Մտածում եմ ձեր պատմության մասին, անկայն հարուստ պատմություն ունիք, այս 20-30-40 րոպեվա խոսակցությունը չի արդարացնելու իհարկե, ունեք, ես ճիշտ ասած շատ ուրախ եմ այս հնարավորությունը ունեցանք, որովհետև միշտ ունեի այս տպավորությունը, որ Դիքչան ջրբաշանը այդպեսի շատ լուր
աշխատանքով միան դարված, ինչ որ բայց այս մյուս կողմը, ասենք, պատմական օրն ավելի զգալ ցես, ցեր հոգին, ցեր սիրտը, ցեր շունչը մեծ պատիվ եմ համարում իմանալ, որ ցեր նման հայ, հայրենասեր մարդ կա մեզ մոտ, ապրում է մեզ մոտ, շարունակում է զարգացնել, զարգացնել, հիմա համեստություն տվել, որ ասել չեմ անում, բայց ես կարծում եմ, որ օրինակ ելնելով ոչ թե միայն ցեր պրոֆեսիոնալ զարգացումները եւ հաջողությունները, այլ նաեւ ցեր ժառանգած, ասենք, արժեքները, անգեղության հետ կապված, ասենք, ինչևիցե, բոլոր ցեր արժեքները, որ ստանցված են կամ ստացած եք դուք ցեր բաբերից, միան իմ համար մեծ պատիվ է, որ ունենամ այս արիթը ցես հետ քնարկելու եւ միան ուզում եմ, որ չեմ ասում, արիթները ստեղծի, որ էլի շարունակենք այս քնարկումը, այս խոսակցությունը, որտեղ զգում եմ, որ շատ բան ունեմ հելե սովորելու ցեզանից։ Ես առաջին ուզում եմ ասեմ, տենց մի հատ ասացված կա լատիներեն, չեմ հիշում ոնց ասացված կա լատիներեն, հնչում, բայց ասում է բանը, համեստությունը տաղանդա է, թե ուրիշ տաղանդ չկա։ Դա մեր ես համեստ չեմ, բայց իանժանակ կարծում եմ, որ համեստությունը կատեգորիա դժվար է գնահատել։ Ես համեստության մասին չեմ խոսում։ Ես կարծում եմ անձնական հետաքրքրություն, արդյոք այդ անձը այդպես հետաքրքրությունը։ Ես գիտեմ, որ ես իմ պրոֆեսիոնալ աշխատանքը միանշանակ հետաքրքիր է։ Ես այն ինչով ես զբաղվում եմ, ինքը շատ հետաքրքիր է։ Ես վստահացնում եմ, մենք մասնագիտական առումով որ խոսայինք, շատ մեծ հետաքրքրություն կա։ Ես չգիտեմ, ես վստահ չեմ, որ անձն է հետաքրքիր, բայց ես միանժամանակ ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ, որտեղ նմանատիպ այտենց ինչ որ որոշակի իմաստով ֆսիխոանալիզի բան հնարավորություն կյանքի ընթացքում չի ստացվում, այտենց ինքդ քեզ վերես ես վիճակի փորձես անցյալի հետ կապես, չես նստում անել, եւ շնորհակալ եմ, որ դա այտենց ինչ որ նմանատիպ բան ստացվեց, մենք քո հետ առաջ նախ միջև էլ էինք զրուցել, այսօր էլ զրուցում, չգիտեմ ինչքանով էր հետաքրքիր էս առաջինը, երկրորդը շատ ուրախ էի քո հետ ճանաչելու։ Այս առիթեր իրականում այն ինչով ինչպես ես դու մտածում եւ ինչպես ես սա անում, դու իրականում մեծ գործ ես անում, դու մարդկանց ցույց ես տալի ճանաչել մարդկանց, որոնց կարծում ես թե շատ լավ գիտես։ Ճիշտ է, կոմոդ հյուրերի մեծ մասին ես համարում էի, որ ես ճանաչում եմ, ես, բայց այնպեսի ձևերով բարձվեցին մարդիկ, ես մի քանիսին այդպես պարս սեր են բացատրվել քո ասածից հետո։ Ես նույնպես հանգում եմ ամեն մի հյուրի հետ, հավատացեք, ամեն մի հյուրը իմ համար եւ շնորհակալություն քեզ սրա համար։ Այս մի բանա, որը դու անում ես TV-ում, բայց մյուս բանը այն, ինչ որ դու պրոֆեսիոնալ աշխարհում ես անում եւ իրականում կարծում եմ, որ դա էլ հետաքրքիր շատ լինելու։ Ինչքան Տիկրան ջան, այսօր ցեր մասին ենք խոսալու։ Այդ շնորհակալ եմ, շատ զգացված։ Կուզենամ քո պրոֆեսիոնալի մասին դու խոսակ, որտեմ դա էլ հետաքրքիր լինելու շատ։ Շնորհակալ եմ, զգացված եմ, բայց իսկապես իմ համար ես փակելով ասեմ, հույս ունեմ, որ սա չլինի վերջին անգամ, որ մենք միասին նստենք, ոչ թե անպայման հերոստատուսի առջև, բայց առիթներ ունենանք, որ փոխանակենք մեր գիտելիքները, ու էլի լսեմ շատ հետաքրքիր դրվագներ ընտանիքի մասին, որ ինձ համար ներշնչողական եղած են։ Տիգրան Ջրբաշյան, շատ շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար եւ միան մաղթում եմ ամենալավ հաջողությունները այստեղ Հայաստանում ու ցեր ընտանիքի համար։